Դեռ հասության տարիքի հոգեբանական ինչ խնդիրներ կան։ Դեռ հասության տարիքի հոգեբանություն հասկանալու համար շատ կարևոր է այս տարիքային շրջանում առկա նորագոյացությունների բացահայտումը։ Դեռ հասության տարիքում առաջանում է այնպիսի նորագոյացություն, ինչպիսին հասունության ձգտումն է։ Դրասից շարունակ ցանկանում է դրսևորվել որպես հասուն անձ, սակայն այստեղ կարևոր է շեշտել մեկ փաստ. Դրահասը գտնվում է երկու աշխարհների հատման կետում՝ մանուկների աշխարհի եւ հասուն անձանց աշխարհի։ Սակայն այլևս չի պատկանում մանուկների աշխարհին եւ դեռևս չի պատկանում հասուն մարդկանց աշխարհին։ Հենց այստեղից էլ առաջանում են շատ դժվարություններ, քանի որ դրահասը ինչ-որ միջանկյալ կետում է եւ պետք է զարգանա ու տեղափոխվի հաջորդ զարգացման փուլ։ Այս դեպքում հաճախ հասուն մարդուն վերաբերող պահանջներին նա չի կարողանում բավարարել եւ հասուն մարդիկ նրան չեն վստահում այնպես, ինչպես ինքն է ցանկանում, դրանից նրան թվում է, թե մեծահասակները եւ ուսուցիչները եւ ծնողները նրան չեն հասկանում։ Այս դեպքում դերահասը փորձում է ձգտել սեփական տարեկիցների շրջապատում ավելի շատ լինել, քան հասուն մարդկանց միջավայրում, որոնք իրեն ընդունում են որպես այնպիսին, ինչպիսին ինքը կցանկանա տեսնել։ Այս դեպքում պետք է խոսենք նաև դերահասության շրջանի ֆիզիկական փոփոխությունների մասին, որովհետև միշտ ֆիզիկական և հոգեբանական կողմերը փոխկապակցված են։ Դերահասի մոտ նախորդ խնդրի դեպքում ևս խոսեցինք ինքնագնահատականից, քանի որ այն անձի հիմնական հատկանիշների շարքում է։ Դերահասը արտաքին տեսանկյունից ցածր ինքնագնահատական ունի, այսինքն ինչ վերաբերում է իր արտաքինին, քանի որ հորմոնալ փոփոխությունները ֆիզիոլոգիական տեսանկյունից ֆիզիկական անհամաչափ զարգացումը նրա մոտ այնպիսի զգացումը առաջացնում, որ ինքը իրեն դուրս չի գալիս արտաքինից։ Սակայն իր ընդունակությունների վերաբերյալ նա ունի ոչ ադեկվատ բարձր պատկերացում, նրան թվում է, թե նա շատ ավելին կարող է, քան իրականում կարող է։ Հոգեբանական տեսանկյունից սա կոչվում է հավակնությունների բարձր մակարդակ, այսինքն երբ անձը ճիշտ չի գնահատում իր հնարավորությունները, գնահատում է առավելացված ձևերով։ Ինչով է պայմանավորված դեռահասության տարիքի խնդիրների առաջացումը։ Այս տարիքային շրջանում արդեն ինչպես խոսվեց իր պահանջմունքների անբավարար վիճակից շատ խնդիրներ են առաջանում հասունության ձգտման և դրա հնարինության։ Այս տարիքում առաջանում է սեփական եսի նկատմամբ կենտրոնացում, ինչ է սա, դրահասը ամբողջությամբ ներթափացված է այն մտքերի մեջ, թե ինչ են իր մասին մտածում շրջապատող աշխարհի մարդիկ։ Այդ դրահասության տարիքում նաև դեպրեսիվ իրավիճակներն են շատ հաճախ առաջանում և տրամադրության անկումները։ Ինչպես նշվեց, դերահասը իր հնարավորությունները ճիշտ չի գնահատում եւ քանի որ ձախողության իրավիճակ դրա հետևանքով հաճախ է ապրում, նրա մոտ առաջանում են դեպրեսիաներ եւ տրամադրության անկում է նկատվում նրա մոտ հաճախ, ինչպես նաեւ էմոցիոնալ հասունության ձևավորումն է այս տարիքին բնորոշ եւ միաժամանակ էմանսիպացիան։ Սրանք փոխկապակցված են, բացատրենք յուրաքանչյուրը։ Էմոցիոնալ հասունության ձևավորման գլխավոր գրավականը ծնողի հետ չէ, հուզական կապն է։ Նոր անընդհատ պետք է հետևի նրան, որ հասկանա իր դերահասի, փորձի մտնել նրա դրության մեջ, պետք է դերահասը զգա իրեն հասկացված եւ արտահայտ, զգա շատ մեծ էմոցիոնալ ջերմություն ծնողի կողմից։ Եվ միաժամանակ էմասիպացիան դա ծնողից բաժանումն է, մենքից անցումը եսին, որը եւս այս տարիքային շրջանի բնորոշ գիծ է համարվում։ Այս տարիքում խմբում պատկանելու բարձր զարգացված միտում կա, եթե դերահասը տարբեր խմբերի անդամ է ցանկանում լինել, կոլեկտիվիզմն է նրա մոտ զարգանում։ Ինչպես նաև երևակայությունն է շատ զարգանում այս տարիքում, բոլոր այն իրադարձությունները, որը դերահասի իրական կյանքում չկան, նա ցանկանում է տեսնել եւ այդ պատկերները արդեն ստեղծում է իր երևակայական աշխարհում, փորձելով որոշակիորեն կոմպենսացնել այն բացը, որը չկա իրական կյանքում։ Ինչպես նաև այս տարիքային շրջանում շատ մեծ պահանջներ են դրսևորվում շրջապատողների եւ սեփական անձի նկատմամբ, դրանից էլ ելնում է մեծ քննադատողականությունը եւ պերֆեկցիոնիզմը, այսինքն դերահաս ուզում են կատարյալ տեսնել եւ իրեն եւ շրջապատող մարդկանց։ Ծնողների եւ դերահասների հարաբերությունների ինչ վտանգավոր ձևեր կարող են լինել։ Պետք է շեշտել, որ դերահասության տարիքը այն տարիքն է, որ պետք է լինել առավելապես զգույշ դերահասի հետ հարաբերություններ հաստատելիս, որպեսզի սխալները հետագայում շտկելու խնդիր չառաջանա։ Երեք վարքային դրսևորում կա ծնողի կողմից, որը շատ բացասական հետևանքներ ունենում հետագայում։ Առաջինը դա հուզական լքվածությունն է, այսինքն ծնողը երբեք չի աջակցում հուզականորեն իր դերահասին, անտարբեր է դերահասի ոչ ադեկվատ վարքային դրսևորումները, որոնք արդեն ինչպես շեշտվեց հուզական
տեսանկյունից արդարացված են, քանի որ նա շատ բռնկուն է հուզական տեսանկյունի և տարբեր իրադարձություններում կարող է հուզական շատ բուռն ռեակցիաներ դրսևորվել, այս դեպքում ծնողը սկսում է միայն քննադատել իր երեխային, հուզական աջակցություն չի դրսևորում, իր սերը, ջերմությունը չի տալիս երեխային և արդեն այդ բացը նա փորձում է իր հասակակիցների հետ հարաբերություններում լրացնել և ավելի շատ ձգտում են տանիքից հեռու լինել, ջերմությունը ստանալ դրսից. Երկրորդ տեսակը դա ավտորիտար դիրք որոշումն է. Սա նման է առաջինին, սակայն տարբերվում է նրանով, որ այս դեպքում շատ մեծ պահանջներ են դեռահասին ներկայացվում, դեռահասը իսպար սրկվում է իր ինքնուրույնությունից, ցանկացած որոշում դեռահասի փոխարեն կայացնում է իր ծնողը, և բնականաբար սա շատ վտանգավոր վարք է, քանի որ տվյալ դեպքում դեռահասը հետագայում չի կարողանում դրսևորվել հասարակության մեջ, և միաժամանակ դեռահասը այս պարագայում դժվարություններ է ունենում ոչ միայն շփման մեջ, այլ նաև իր ներաշխարհում են դժվարություններ առաջանում, հաճախ նմանատիպ երեխաները, ովքեր այս ընտանիքում ներում են մեծացել, դառնում են կամ սոցիալապես ոչ ընդունելի վարքի կրողը, թմրանյութ են օգտագործում, սկսում են ծխել, տարբեր խմբավորումների մեջ են մտնում, կամ կարող է պարզապես թերաժեք անձնորպես մեծանալ։ Եվ երրորդ տեսակին անդրադառնանք, սա այս երրորդ տեսակը հուզական քաջալերումն է, երբ ընտանիքում չափից շատ են քաջալերում թերահասի յուրաքանչյուր առարկուին, եթե դա դրա կարիքը չունի, և այս դեպքում որպես աշխարհի տիեզերքի կենտրոն ներկայացվում է դեռահասը իր ընտանիքում, բոլորը նրան չափազանցված գովերգություններ են անում, և դա կարող է պատճառ լինել նրա, որ հետագայում դեռահասը դուրս գա հասարակություն և հասկանա, որ ինքը այդքան էլ տիեզերքի կենտրոնը չէ, և երկու հակադիշ տեսակետները ընտանիքում առկա տիրող իրավիճակում և հասարակության մեջ միմյանց փոխվեն և առաջացնեն շատ լուրջ հոգեբանական խնդիրներ։ Ինչպիսի վարք դրսևորել դեռահասների հետ շփման ժամանակ։ Շատ կարևոր է, որ դեռահասը զգա, որ ինքը այնպիսի միջավայրում է, որ կարող է ազատ արտահայտվել, ազատ դրսևորվել և իրեն կհասկանան, առանց որևէ ավելորդ քննադատության, շեշտում եմ ավելորդ, եթե կա քննադատություն, դա պետք է շատ մեղմ արվի։ Շատ կարևոր է, որ դեռահասը այս տարիքում զգա, որ ինքը խորհուրդ չի ստանում, քանի որ տարիքային հատկանիշ է, դեռահասները չեն սիրում խորհուրդներ ստանալ, կարող է պարզապես մեծահասակ խորամանկության դիմել և իր միտքը այնպես արտահայտել, որ դա չհնչի որպես այդպիսին, որպես խորհուրդ։ Ինչպես նաև այս տարիքային շրջանում շատ կարևոր է, որ ծնողը ամեն վարկյան լինի դեռահասի կողքին, և յուրաքանչյուր իրադրությունում, երբ դժվարություն է հանդիպում դեռահասը, ծնողը բացարձակ չի ինքնի նրա աչքից, եթե ասի, որ ինքը ևս այդ զգացումը ապրել է, արել է սխալներ, և տվյալ դեպքում կստեղծվի ջերմ մթնոլորտ, որի դեպքում դեռահասի յուրաքանչյուր խնդիր կբարձրանալվի և առավել հարթ այս տարիքային ճգնաժամը կհաղթահարվի։ Հիշենք, որ յուրաքանչյուր տարիքային շրջան և յուրաքանչյուր ճգնաժամ, որը ապրում ենք տարիքային որոշակի տարիքային շրջանում, հետագայում հաղթահարվելով ավելի զարգացած անձի է հանգեցնում, այսինքն պետք չէ բացասական տեսանկյունից նայել դեռահասության ճգնաժամին, քանի որ հասունության ձգտումը և այդ ճգնաժամը հաղթահարելուց հետո դեռահասը առավել զարգացած անձ է դառնում և առավել կյանքի նոր փուլ է տեղափոխում։